склонов Армении. Хаястаны барцер лернаин ланжери цавакац хагоги гини. Искакан гайтак хучуне, миэн буйриц глуха спататвуме. Храшали, химнаканум хайкакан наран гини эм сирум. Батькани вор чорнем сирум, сапорцеци, хускер чунем. Нет слов. Քաղցր, կիսաքաղցր, չոր, անպայման խաղողի, նաև նռան ու ծիրանի, Մոսկվայի սրտում հայկական գինու իսկական տոն է, ոչ թե մեխանիզացված եվրոպական արտադրանք, այլ հայկական բնական, շատ անգամ նաև ձեռքով հավաքած խաղողից, հին ավանդական արտադրության բոլոր կանոնները պահպանած, մինչև 150 տարվա հնեցման գինիներ Ոսկեվազի, Իջևանի, Արենիի և Հայաստանի այլ վայրերից, ներկայացված են Մոսկվայի ժողովրդական տնտեսության ձեռքբերումների Հայաստան տաղավարում։ Ես գինու հետ եմ աշխատում, բայց այս գինու գործարանի արտադրանքն առաջին անգամ եմ փորձում։ Սա հայկական ոսկե հատն է։ Իհարկե այս բաժակով դժվար է գնահատել գինու ողջ հմայքը, բայց կարող եմ ասել, որ այն շատ հագեցած է մրգային համեմունքներով։ Փառատոնին մասնակցում են ալկոհոլի և գինու արտադրությամբ զբաղվող 30-ից ավելի հայկական ընկերություններ, 10-ից ավելի դիլերներ։ Պետք է աջակցել խաղող մշակող հայ գյուղացուն, որը համավարակի պատճառով խաղողի իրացման հետ կապված խնդիրների է բախվել։ Ռուսական շուկայում հայկականն ամենաթանկերի շարքում է մինչև 7000 ռուբլի, բայց այստեղ այն ունի հավատարիմ սպառողի իր մեծ բանակը։ Մի անգամ փորձողն այլևս չի հրաժարվում, ասում է ռուսական շուկայում 5 տարի 16 անուն հայկական գինի վաճառող ընկերության տնօրենը։ Համավարակը նույնպես չի ազդել վաճառքի վրա։ Հիմնական խնդիրը հենց դրանում է, որ բացատրենք մեր ռուս սպառողին, որ դա գինու գինը նրա պատճառով, որ ինքը որակով է։ Աշխատում ենք ամեն ինչ անենք, որ չհամեմատեն եվրոպական գինիների հետ։ Մենք շատ գինեգործներ ունենք, որ ամենահին ձևերով են անում։ Ռուսները սկսել են մեզ ասել «Դրևնի Սվետ»։ Ռուսաստանում հայկական գինի բրենդի առաջ խաղացման համար միջոցառումների մի ամբողջ համալիր է մշակվել։ Փառատոնի շրջանակում էլ տրվեց Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամի և Ռուսաստանի սոմելյենների և փորձագետների միության «Հայկական գինիները Ռուսաստանում» համատեղ նախագծի պաշտոնական մեկնարկը։ Հայաստանի պետական աջակցությամբ միությունը կզբաղվի կրթական և մարքեթինգային գործունեությամբ Ռուսաստանի բոլոր շրջաններում՝ Սանկտ Պետերբուրգից մինչև Նովոսիբիրսկ։ Չնայած Հայաստանում գինու խաղողի այգիները ընդամենը 7000 հեկտար են, բայց հայկական գինին դեռ կզարմացնի աշխարհին, ասում է սոմելյե Արթուր Սարգսյանը։ Մենք ակտիվորեն կպատմենք, թե այսօր իսկապես ինչ է նշանակում հայկական գինին։ Մենք ակտիվորեն կպատմենք, թե այսօր իսկապես ինչ է նշանակում հայկական գինին։ Սա եզակի երկիր է, որը նոր է բացվում գինու աշխարհին։ Վստահաբար կարող եմ ասել, որ սպառող կգտնվի։ Այսօր դրությունը փոխվել է։ Հայաստանը հայտնվել է աշխարհի խոշորագույն գինեգործների ուշադրության կենտրոնում։ Հայկական գինիները Ռուսաստանում տեղեկատվական արշավի շրջանակներում գինու մասնագետները կայցել են Հայաստանի գինու տարածաշրջաններ երկրների միջև կարանտինային միջոցառումների ավարտից հետո։ Մերի Եգորյան, Արտակ Ավոնդյան, Լուրեր, Մոսկվա։